Արշնահերթությունը տրվում է փոքր և միջին արտադրությունների ստեղծման ու զարգացմանը։ Ճճկան համայնքի 2017-2022 զարգացման ծրագրում 11 կետ են ներառված, որոնց մի մասն արդեն իրագործման փուլում է։ Գյուղացիների հետ քննարկել ենք եւ քննարկումից որը որ կարևորագույն հարցեր է եղել, առաջնահերթ հիմա լուծումը դրանք են գտնում։ Ամենաառաջին կարևոր հարցերից մեկը խմելու ջրի մասին է խոսքը, որը խնդրեմ արդեն խողովակները տեղափոխել ենք, որ կսկսենք աշխատանքները մոտակա օրերում եւ այդպես մնացած հարցերը նորից։ Հնարավորություն ա տրվել իրենց զարգացման ծրագրերը վերանայել, եթե նոր առաջարկություններ կան, նոր առաջարկություններ արվի, նաև եթե առաջնահերթությունների խնդիր կա, առաջնահերթությունները փոխել անել եւ վերջնական ծրագիրը ներկայացնել կառավարություն, որովհետեւ պահանջներ ա փոխվել, ժամանակներ ա փոխվել եւ մենք ճիշտ ուղու վրա ենք գնում, ես համոզված եմ, այս բոլոր ծրագրերը մանրակրկիտ պետք է կառավարությունը քննարկեն եւ այն հարցերը, եթե իհարկե ֆորս մաժորային չեն, ներառված չեն հնգամյա զարգացման ծրագրում, հնարավորա չկատարվեն։ Դրա համար ամենայն մանրամասնությամբ մենք բոլոր խնդիրները նայում ենք եւ ներառում ենք մեր զարգացման ծրագրերը։ Աղթալա համայնքի 2017-2022 հնգամյա զարգացման ծրագիրը խոստումնալից է հեռանկարային զարգացման լուրջ նախադրյալներով։ Այն կազմված է 48 կետից։ Քննարկման ընթացքում քաղաքապետը խոսեց ծրագրերի առաջնահերթության եւ որոշ դեպքերում նաեւ տրանսֆինանսական աղբյուրների մասին։ Աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ էլ նախատեսվող առաջին ծրագիրը լինելու է կարի արտադրական միավորման ստեղծումը Աղթալայում։ Քաղաքապետի խոսքով ամրանն արդեն պարզ կլինի այս ծրագրի համար ներդրում կատարողի անունը։ Շնորհակալ ենք խոսել կառավարության ծրագրերից։ Լոռեցի գյուղատնտեսը հանդիպել է վարչապետ Կարեն Կարապետյանին, որից հետո ստացել է կառավարության աջակցությունը տնտեսությունն առավել զարգացնելու նպատակով։ Գոհար Մովսիսյանն է պատմում։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը 8 մարզից 81 ծրագիր է ստացել, 11-ն արդեն ընթացքի մեջ են։ Բոլոր փուլերն անցնելուց հետո Վաչակամ Բաղդասարյանն առաջիններից է, որ 35 միլիոն դրամ վարկ է ստանում մսամթերքի և կաթնամթերքի արտադրությունն ընդլայնելու համար։ Լոռու մարզի ամրակից գյուղի բնակիչ Վաչակամ Բաղդասարյանը հիմնականում զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Ասում է, տեղանքնու բնությունը բարենպաստ են, Շվեյցարիային ոչնչով չեն զիջում։ Տարիներ առաջ հիմնած ֆերման մսամթերքի և կաթնամթերքի արտադրությանն է ծառայում։ Արտադրանքն անարատ է, արտադրամասի ներուժը մեծ, ուստի արտադրությունն ընդլայնելու նպատակ ունի։ Հիմնականում մենք վաճառել ենք Երևան քաղաքում, ու միշտ դրա պահանջարկը եղել է։ Ուղղակի փոքր քանակ ենք ունեցել, դրա համար մենք շատ չենք ընդնայվել։ Մեր նպատակը ուրեմն աշխատացնենք բաների արտադրամասը մեր, որի արտադրողականությունը օրական 1 տոննա է։ Արտադրվում է շատ բարձր որակի պանիր, անարատ կաթից, մեր հսկողության տակ է ամեն ինչ, շատ համով, որակով լավ պաներ ենք արտադրում։ Ֆերմերի նպատակն է ավելացնել նաև անասնագլխականակը, առաջիկայում ձեռք կբերեն մոտ 200 ցլիկ մսամթերքի բարձր որակ ստանալու համար։ Նպատակն իրագործելու առաջին քայլերն արդեն արված են, գյուղապետի հետ կազմած ներդրումային ծրագիրը ներկայացրել են կառավարությանը։ Մսամթերքի և կաթի արտադրության բիզնես ծրագիրը արժանացել է գործադիրի հավանությանը։ Վարչապետի հետ հանդիպմանը եւս ծրագիրը դրական է գնահատվել ու արդեն իսկ ֆինանսավորվել։ Ծրագրի երկու փուլից առաջինն արդեն իրագործվել է, երկրորդն էլ ընթացքի մեջ է։ Վաճական Բաղդասարյանը վստահ է, ծրագիրը կնպաստի ոչ միայն բարձրորակ արտադրանքի, այլև աշխատատեղերի ավելացմանը։ Միջև ես ունեցել ենք 30 գլուխկով, ընդամենը 30 ցուլիկ, բայց հիմա գնել ենք արդեն 46 կով ծրագրի առաջին փուլով, ավելացրել ենք կովերի գլխականակը, հիմա ծրագրի մեջ կա նաև 120 գլուխ խոզեր և 180-200 գլուխ ցուլիկներ, դա արդեն երկրորդ փուլում կանենք, ու մի ամսվա ընթացքում, մեր մի երկու ամսվա ընթացքում դրանք ձեռք կբերենք, 35 միլիոն դրամ մեզ գումարային տեսքով աջակցություն են ցույց տվել, իհարկե դա վարկի տեսքով, բայց իհարկե բանկերից, մյուս բանկերից և տոկոսներով է տարբերվում և շատ հարցերով։ Շատ հարմար է մեզ դա, մենք շատ շնորհակալ ենք այդ աջակցության համար և հույս ունենք, որ այդ աջակցությունը կլինի շարունակական, մենք էլ ինչ հնարավոր է մեր կողմից կանենք, ուզում ենք մեր տնտեսությունը
ընդլայնենք, մեծացնենք, աշխատատեղեր ստեղծենք։ Վարկավորման շնորհիվ Պաչական Բաղդասարյանի ֆերմայի 5 աշխատատեղին կգումարվի նվազագույնը ևս 7 աշխատատեղ։ Հերահար նպատակ կա կառուցել սպանդանոց և մսի վերամշակման արտադրամաս։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մշակութային կանգառ նախաձեռնության շրջանակներում Վանաձորը հյուրընկալել է Գյումրու Վարդան Աճեմյանի անունը կրող թատրոնի ներկայացուցիչներին ներկայացման մանրամասներն ու հյուրերի տպավորություններն առանձնացրել է իմ գործընկերը։ Վարագույրից այն կողմ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններն են, բեմում Վանաձորի Հովանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շավերձյանն ու Կալինսկու Հրեշը Լուսնի վրա դրամայի բեմադրության հեղինակ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը, ովքեր նախ խոսեցին մշակույթի նախարարության նախաձեռնությամբ իրականացվող մշակութային կանգառ ծրագրի մասին, որի շրջանակում էլ Գյումրու դերասանները հանդես եկան Վանաձորյան հանդիսատեսի առջև, նույն ժամանակ, երբ ապելյանցիները հյուրախաղերով Թալինում էին գտնվում։ Այդ ծրագրի նպատակը հետևյալն է. Հանրապետության բոլոր թատրոնները, եւ Երևանի, եւ Գյումրի, եւ Արտաշատի, եւ Վանաձորի, բոլորը ամբողջ տարվա ընթացքում պետք է պարբերաբար լինեն այս կամ այն մարզում։ Դա հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ծանոթանանք, ինչ է կատարվում Գյումրիում, կամ նրանք իմանան ինչ է կատարվում Երևանում, կամ ինչ է կատարվում Գորիսում, Սիսիանում եւ այլն եւ այլն։ Եվ ահա այսօր այդ մշակութային կանգառ ծամաններում այդ ծրագրի մեզ մոտ են մեր սիրելի բարեկամները, մեր սիրելի կոլեգաները, մեր այս 150 տարվա պատմություն ունեցող թատրոնը, որի ակունքները հեռվից են գալիս եւ որը ունեցել է հարավոր անցյալ, հարավոր պատմություն, այդ թատրոնում է սկսել մեծն Վարդան Աճեմյանը, այդտեղ են աշխատել, ստեղծագործել Ծովակ Ամերիկյանը, Լևոն Զորաբյանը, Փաշայանը, Ժաննա Թովմասյանը, շատ-շատերը։ Մհեր Մկրտչյանը։ Գյումրին և Վանաձորը իրապես եղբայր քաղաքներ են, իր խոսքում կարևորեց Նիկոլայ Ծատուրյանը։ Բեմադրության հեղինակը որոշակի փոփոխություններ է կատարել պիեսի սյուժեում, փորձելով տեղայնացնել գործողությունները հայի մտածելակերպին ու հոգեվիճակին ավելի մոտ գաղափարական հենքի վրա ներկայացնելով դրանք։ Նվիրված լինելով հայոց մեծ եղեռնին, ներկայացման մեջ սակայն եղերական տեսարաններ չկան։ Ներկայացումն առավելապես եղեռնի հետևանքների մասին է, որ փածած ու վտարանդի դարձած միզույքի պատմություն ներկայացված դեռև Տիկին Թովմասյանների կյանքի դրամատիկ ընթացքում։ Այս պատմության լուրվ կան իտալացի Մանչուկ Վենսանն է։ Հրեշը Լուսնի վրա պիեսը բեմադրվել է աշխարհի մի շարք մայրաքաղաքներում, ամեն տեղ արժանանալով ջերմ ընդունելության։ Ներկայացումն արդեն 12 տարի չի իջնում նաև Աճեմյանական բեմից։ Դիանա Մացոյանը մարմնավորում է Սեդայի կերպարը, դերասանուհու խոսքով զարմանալի զուգատիպությամբ սյուժետային որոշ գծեր իրեն մանկուց ծանոթ էին։ Այնքան հետաքրքիր է պիեսի հետ կապված, որովհետև նույն պատմությունը իմ պապիկի հետ է տեղի ունեցել, երբ որ առաջին անգամ ենք պիեսի ընթերցեցինք պիեսը պարոն Ծատուրյանի հետ, ես առաջին ընդհուզմունքը հենց այդ էր, որ նույն պատմությունը ես արդեն լսել էի, երբ որ իմ պապիկը Ղարսից էր փախել, երբ որ եղել է 11 տարեկան և հարևան թուրքերը օգնել են նրան, աղջիկա շորեր հագցրել և օգնել, որպեսի չգտնեն նրանց, ու իսկ մեր պապիկի պապը ինքը այդպես էլ մնացել է, որովհետև հիվանդ է եղել և նրան չեն կարողացել ուղղակի փրկել և բերել իրենց հետ, ասել դուք փախեք, չգիտեմ, ինձ թվում է յուրաքանչյուր հայ նույն կերպ կվերաբերվեր այս թեմային և նույն էմոցիաներով, նույն զգացողություններով կկարողանար մարմնավորել ինչ-որ կերպար։ Շատ բարդ հոգեբանական ներկայացում է, հետաքրքիրը այն է, որ ներկայացումը եղեռնի ոչ թե այնքան եղեռնի մասին է, ինչքան եղեռնի հետևանքները կրողների, մի տղայի ու մի աղջկա, տեր և Տիկին Թովմասյանների, ովքեր որ իրենց վրա կրելով հետևանքները եղեռնի, փաստորեն կազմում են դժբախտ ընտանիք,
եւ պարոն Ծատուրյանը մի քիչ միջամտություն է կատարել պիեսի մեջ եւ հայկական էպես շեշտ է դրել, որ հայը չէր կարող որդեգրել իտալացի ինչ որ երեխայի եւ նրանք բաժանվում են ուղակի, Սեդան հեռանում է շարունակելու ապրել եւ Արամը նույնպես հեռանում է, որպեսզի կարողանա գտնի իր շարունակությունը, որպեսզի լցնի այն անցքերը, ինչ որ մենք տեսնում ենք նկարի մեջ։ Ավելի քան 2 ժամ տևած ներկայացումից հանդիսատեսը հեռացավ հուզված ու տպավորված, իսկ հյուրախաղերով Վանաձոր եկած աճեմյանցիները ձեռնունայն չգնացին։ Նրանք Վանաձորի քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերի արժանացան։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ տասանյութ Նորմետ բժշկական կենտրոնից ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Հաշվի առնելով մի շարք հետազոտությունների կարևորությունը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպել է հերթական ակցիան իր հաճախորդների համար։ Հաճախ մարդիկ ունենալով առողջական խնդիրներ, միջոցների սղությամբ պայմանավորված խուսափում են հետազոտվելուց։ Սա է նաև պատճառը, որ Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնը որոշել է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը իրականացնել 50% զեղչով։ Հետազոտության մանրամասները և կարևորությունը ներկայացնում է բժշկական կենտրոնի ներզատաբան Ռուզաննա Սիրադեղյանը։ Նորմետ բժշկական կենտրոնի կողմից կազմակերպվում է ակցիա դենսիտոմետրիայի համար աննախադեպ 50% զեղչով։ Վերջին շրջանում ազգաբնակության մեջ լայն տարածում են գտել օստեոպարոզի հիվանդությունը, ինչն իրենից ներկայացնում է ոսկրային համակարգի հիվանդություն, որն է բնութագրվում է միավոր ծավալում, ոսկրային մասայի չեցմամ և ոսկրի փխրունության ավելացմամ, ինչն էլ կարող է հանգեցնել կոտրվածքների ռիսկի մեծացմամ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է վաղ հայտնաբերել և բուժել այս հիվանդություն, որովհետև ոչ ինֆեկցիոն հիվանդությունների մեջ, սրտանոթային, օնկոլոգիական և շաքարային դիաբետից հետո, օստեոպարոզը 4-րդ տեղն է զբաղեցնում հաշմանդամության հանգեցնող հիվանդությունների շարքում։ Առաջացման պատճառները շատ-շատ են, այդ թվում էնդոկրին համակարգի այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են օրինակ շաքարային դիաբետը, Կուշինգի հիվանդությունը, վահանագեղձի և հարմահանագեղձի հիվանդությունները։ Հատուկ տեղ են զբաղեցնում, ուզում եմ հատկապես նշել, հետդաշտանադադարով և վիտամին D-ի պակասով պայմանավորված վիճակները, որոնք առաջացնում են նյութափոխանակային լուրջ խախտումներ, ինչն էլ պատճառ է հանդիսանում կալցիումի քանակի նվազեցմանը ոսկրերում և օստեոպարոզի զարգացմանը։ Մեծ է նաև դեղորայքի դերը, հատկապես հորմոնալ պրեպարատների, որոնք հիվանդները ստանում են այս կամ այն հիվանդությունների կապակցությամբ։ Ուզում եմ նշել, որ երբեմն հիվանդները այս նշված դեղորայքը ստանում են մինչև կյանքի վերջ, օրինակ գլյուկոկորտիկոիդներ, թիրոիդ հորմոններ, հակադեպրեսանտներ և այլ։ Նորմետ բժշկական կենտրոնում կատարվում է դենսիտոմետրիա կոչվող հետազոտությունը, օստեոսիս գիր ժամանակակից սարքով, որն է հնարավորություն է տալիս կարճ ժամանակահատվածում ստանալ պատկերներ ոսկրային համակարգի վերաբերյալ և ճշգրիտ ախտորոշել օստեոպարոզը։ Յուրաքանչյուր հետազոտությունից առաջ սարքը անցնում է հատուկ դեյլի թեստ, ինչը շատ կարևոր է, և որի օգնությամբ լրիվ ավտոմատ կերպով կատարվում է չափագրում, կալիբրովկա, մարդու նորմալ ոսկրային խտության նմուշի օգնությամբ, որն էլ անհրաժեշտ է յուրաքանչյուր պացիենտի տվյալների ճշգրիտ հաշվարկի և արդյունքների վերլուծության համար։ Այնուհետև հիվանդի տվյալները մուտքագրվում են համակարգչի մեջ, կատարվում է հետազոտությունը, որի ընթացքում ապարատը հնարավորություն է տալիս ճշգրիտ հաշվարկել ոսկրի խտությունը և համեմատել տվյալ սեռի և տարիքային խմբի առողջ մարդկանց ոսկրային խտության ընդհանուր տվյալների հետ։ Ուզում եմ նշել, որ հետազոտության ընթացքում բժիշկը միջամտություն չի իրականացնում և ամբողջը կատարվում է ավտոմատ կերպով։ Պատասխանը տրվում է հաշված րոպեների ընթացքում, որն ընդգրկում է գունային գրաֆիկա և տոկոսային հաշվարկ, այսպիսով բացահայտելով դիֆիցիտ կամ ավելցուկ։ Նմանատիպ ամբողջական պատասխանը մաչել է դառնում թե պացիենտի և թե բժշկի համար արդյունքների վերլուծության հարցում։ Ուզում եմ նշել, որ դենսիտոմետրիան ողջ աշխարհում ընդունված է և ունի մեծ կիրառություն, ցավոք սրտի լինելով թանկարժեք, հասանելի չի ազգաբնակության լայն խավին։ Նկատի ունենալով այս ամենը, Նորմետ բժշկական կենտրոնը կազմակերպում է ակցիան, աննախադեպ ակցիան 50% զեղչ դենսիտոմետրիայի համար։ Ցանկացողները կարող են դիմել Նորմետ բժշկական կենտրոնին, կոչ եմ անում հատկապես հետ դաշտանադադարում գտնվող կանանց, թիրոիդ պրեպարատներ, գլյուկոկորտիկոիդներ, ինչպես արդեն նշեցի, ստացող մարդկանց, որովհետև շատ ժամանակ իրենք էլ չեն պատկերացնում և չգիտեն, որ իրականում բավականին լուրջ խնդիր ունեն։ Եվ արդեն, երբ որ կոտրվածքներ են ունենում, այդ ժամանակ պարզվում է, որ ունեն լուրջ խնդիր։ Այդ իսկ պատճառով կանխարգելել է ավելի ճիշտը և ավելի էժան, քան թե հետագայում ուժելը։ Կոչ եմ անում եւս մի անգամ եղեք զգոն, հետևեք ձեր առողջությանը և անցեք այս հետազոտությանը։
Այլ մանրամասների ծանոթանալու համար անհրաժեշտ է այցելել Նորմետ բժշկական կենտրոն կամ հերթագրվելու համար զանգահարել 0322-24990 հեռախոսահամարով։ Ինչ եղանակ սպասել, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 19-ին և 22-ից հերեկը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ, 20-ին հատկապես օրվա երկրորդ կեսին, առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ, 21-ին 22-ի գիշերը 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն ապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, սպասվում են տեղումներ։ Արավելյում գիշերը սպասվում է 11 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 16 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, եղանակը տեղումնային է։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 16 աստիճան տաք, բարբերաբար անձրև կտեղա։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 17 աստիճան տաք, Վանաձորում ևս ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում։ Երևանում ապրիլի 19-ին և 22-ի ցերեկը ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, 20-ից 21-ը 22-ի գիշերը 23-ին սպասվում է առանց տեղում եղանակ, գիշերն այստեղ սպասվում է 11 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Ճապոնիայի հյուսիսարևելքում գարնանային փոթորկի հետևանքով ավելի քան 20 չվերթ է հետաձգվել։ Հորդարատ անձրևների և ուժգին քամիների պատճառով 8.5 հազար մարդ տարհանման զգուշացում է ստացել։ Փոթորիկն ազդել է նաև ցամաքային տրանսպորտի չվացուցակի վրա։ Մի քանի ուղություններով գնացքների երթևեկությունը խափանվել է։ Մասնագետները զգուշացրել են սողանքների վտանգի մասին։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։